Եվ այսպես Հայաստանի ընդերքը Դոնալդ Տրամպի ստատուսի դիմաց։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք մի քանի օր առաջ ձեզ հետ քննարկում էինք, թե ինչի համար Մարկո Ռուբիոն կարող էր գալ Հայաստանի Հանրապետություն։ Մենք արձանագրեցինք, որ ամերիկացիները Հայաստանում ունեն երկու ակնհայտ շահ։ Մեկը վերաբերվում է հետաքրքրություն, մեկը վերաբերվում է կոմունիկացիաներին Հայաստանի Հանրապետության տարածքով անցնող, երկրորդը վերաբերվում է Հայաստանի ընդերքին, Հայաստանի հարստությանը։ Եվ Մարկո Ռուբիոն Հայաստանի Հանրապետության իշխանությունների հետ Արարատ Միրզոյանի հետ ստորագրեց այն տեսակ պայմանագիր, որը ամրագրում է ամերիկացիներին, ապահովագրում է ամերիկացիներին ապագայի համար, որ ինչ իշխանություն էլ Հայաստանում լինի, ամերիկացիների այս շահը երկրում պետք է պաշտպանված լինի, բայց Դոնալդ Տրամպի այսօրվա գրառումը ինքը ընդհանրապես բոլոր հարցերը հանում է, թե գլոբալ առումով ինչպես ստացվեց, որ Մարկո Ռուբիոն մեկ ժամով հայտնվեց Հայաստանի Հանրապետության տարածքում եւ ստորագրեց համապատասխան փաստաթուղթը Արարատ Միրզոյանի հետ։ Նիկոլ Փաշինյանը ունի աջակցության կարիք, միջազգային աջակցության կարիք։ Ըստ երևույթին եվրոպական այդ համայնքի գագաթնաժողովը Հայաստանում այն արդյունքը էլեկտորալ առումով, աջակցության առումով Փաշինյան Նիկոլին չի տվել, հետևաբար ինքը որոշել է ընտրություններից մի քանի օր առաջ հանրությանը հրամցնել հետևյալ թեզը, թե ամերիկացիները 100%-ով աջակցում են Նիկոլ Փաշինյանին, հենա Դոնալդ Տրամպն էլ ստատուս է գրում ի աջակցություն Նիկոլ Փաշինյանին։ Լավ, իսկ դրա գինը ո՞րն է։ Դրա գինը պարզվում է Հայաստանի Հանրապետության ընդերքն է։ Կրկին ասենք, Մարկո Ռուբիոն Արարատ Միրզոյանի հետ մի քանի փաստաթուղթ է ստորագրել, որոնք ի թիվս այլնի վերաբերվում են ոչ միայն Թրամփի ուղի ասվածին, Զանգեզուրի միջանցքին, այլ նաև վերաբերվում են Հայաստանի ընդերքին։ Արտաքին գործերի նախարարության կայքում բաց է տեքստը այդ պայմանագրի, կարդացեք, ամերիկացիները ստանում են առաջնային հնարավորություն հայկական կողմի հետ քննարկել ներդրումային ծրագրերը կապված առանձին վերցած օգտակար հանածոների հետ, ընդերքի հետ։ Դա ինչ է նշանակում, կրկին ասենք, եթե մենք գտնում ենք Հայաստանի Հանրապետության տարածքում կարևորագույն նշանակություն ունեցող ինչ-որ մի օգտակար հանածո, օրինակ ամերիկացիների հիմա ամբողջ աշխարհով մեկ ընկած վոլֆրամ են ման գալիս, իդեպ կարող է իրանք մի օր էլ որոշեն Քաջարյանի կոմբինատը խլել ներկայիս սեփականատերերից, հանձնել ամերիկացիներին, որովհետև այնտեղ մի փոքր, բայց վոլֆրամի պաշարներ կան։ Հիմա տեսեք, ամերիկացիները այս ամեն ինչը ամրագրում են, Նիկոլ Փաշինյանն էլ այս ամեն ինչը հանձնել է ամերիկացիներին Դոնալդ Տրամպի ստատուսի դիմաց։ Մենք հասկացեք, հարգելի հեռուստադիտողներ, մարդը տեսնում է, որ ինքը էլեկտորալ խնդիր ունի եւ այդ էլեկտորալ խնդրի պատճառով ձեր սերունդների Արչև փակում է դռները օգտակար հանածոներից օգուտ ստանալու Հայաստանի Հանրապետությունում Նիկոլ Փաշինյանը որոշել է, որ ինքը այդ ամեն ինչը կարող է հանձնել ամերիկացիներին։ Դոնալդ Տրամպն սրա հետ որևիցե խնդիր չունի։ Դե եթե դու ուզում ես հանձնես, օքեյ, ես էլ դրա դիմաց ստատուս կգրեմ։ Այս սա է իրականում կատարվել եւ հենց սրա ականատեսն ենք մենք եղել, երբ որ Մարկո Ռուբիոն ընդամենը մի քանի րոպեով եկավ Հայաստան եւ օդանավակ կայանում ստորագրեց համապատասխան պայմանագրերը Արարատ Միրզոյանի հետ։ Հիմա անդրադառնանք Նիկոլ Փաշինյանի քաղաքական անցյալին։ Հարգելի հեռուստադիտողներ, թե իր քաղաքական, թե իր լրատվական գործունեությունը Նիկոլ Փաշինյանը ծավալել է մի շարք երևույթների շուրջ, որոնցում իդեպ առնվազն մի մասով կարող ենք ասել հետեւյալը, որ նա ակտիվ մասնակից է եղել այդ երևույթներին։ Ինչի մասն էր երկար տարիներ խոսում Նիկոլ Փաշինյանը։ Մարտի 1, հոկտեմբերի 27 գույք պարտքի դիմաց ծրագիր։ Ինչ էր ասում Նիկոլ Փաշինյանը, հայ, հարայ, եկեք, փրկեք, ամեն ինչ հանձնել են ռուսներին, մենք գուբերնիա ենք դառնում։ Իդեպ նախկին իշխանություններն էլ այս թեզերը տարածելու առումով լայնորեն աջակցում էին Նիկոլ Փաշինյանին, լայնորեն աջակցում էին, բայց ինչը իրականում տեղի ունեցել գույք պարտքի դիմաց նախագիծը նորանկախ Հայաստանի պատմության լավագույն տնտեսական նախագծերից մեկն էր, ինչը թույլ տվեց մեզ փակել բոլոր պարտավորությունները, որոնք մենք ունեինք Ռուսաստանի Դաշնության նկատմամբ, պարտավորություններ, որոնք առաջացել են նաև 90-ականների քաոտիկ, անարդյունավետ կառավարման արդյունքում, իսկ անարդյունավետ եւ քաոտիկ Հայաստանի Հանրապետությունը ղեկավարում էր Նիկոլ Փաշինյանի քաղաքական գործընկերը Լևոն Տեր-Պետրոսյանը, մարտ ում թիմից Նիկոլ Փաշինյանը դուրս է եկել։ Տեսեք, այն բոլոր
տնտեսական օբյեկտները, որոնք գույք պարտքի դիմաց նախագծի շրջանակներում Հրազդանի ջեկից մինչև Մարս գործարան անցել են ռուսական կողմի կառավարմանը, իրենք շարունակում են լինել Հայաստանում, շարունակում են տնտեսական բարիք, հավելյալ արժեք ստեղծել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, հայկական բյուջեի համար։ Ու հիմա այս նույն մարդը, որը ինքնիշխանությունից էր խոսում, ինքնիշխանության վտանգից էր խոսում, ամերիկացիներին է հանձնում Հայաստանի Հանրապետության ընդերքը։ Այստեղ արդյոք չկա խնդիր ինքնիշխանության հետ։ Կրկին ասենք, դուք կարող եք չսիրել Ռուսաստանի Դաշնությունը։ Լավ, օքեյ, իսկ միգուցե ֆրանսիացիները կամ չինացիները ինչ որ մի օր ավելի լավ պայմաններ կառաջարկեին Հայաստանի Հանրապետությանը, բայց Նիկոլ Փաշինյանը այդ ամեն ինչի դուռը փակում է, ամփոփելով նշենք հետևյալը, այս աշխարհաքաղաքական առումով խոզությունը ինքը ի վերջո ինչ որ մի փուլում պայթելու է եւ մարդիկ պատասխանատվության են ենթարկվելու այն ամենի համար, ինչ իրենք արել են Հայաստանի Հանրապետության դեմ։ Արձանագրենք, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հունիսի 7-ին, երբ որ գնան ընտրատեղամաս, իրենք նաեւ պետք է պարզ մի հարցի պատասխանեն. Հայաստանի Հանրապետության ընդերքը իրենք պետք է տնօրինեն, թե Նիկոլ Փաշինյանի որոշմամբ ինքը պետք է հանձնվի մի կողմին, որը օվկիանոսից այն կողմ է գտնվում, որը պարզապես ուզում է Հայաստանի ընդերքը, բայց պատրաստ չէ Հայաստանին աջակցել անվտանգություն ապահովելու հարցում։ Մտածեք այդ մասին։